Եղբայրներ, Բաբելոնը Աստծո կողմից նախատվեց մարգարեության միջոցով։ Երեմիա 51:14։ Զորաց Տերը երդում է արել իր անձովը, թե քեզ անպատճառ պիտի լցնեմ մարդկանցով մարախի պես, եւ նրանք պիտի աղաղակով գոռան քեզ վրա։ Ինչու է իշխանությունները փոխվում։ Եւ երբ նորերը իշխում են, նրանք հեռանում են Աստծուց, եւ այդ ժամանակ նրանք բախվում են հետևանքներին։ Նա բոլորին հնարավորություն է տալիս, բայց նրանց մեծ մասը չարաշահում է իրենց իշխանությունը։ Մի արեք դա, բարեկամներս, վերադարձեք Աստծուն։ Աղոթենք։ Հայր, օգնիր բոլոր նրանց, ովքեր դեռ չեն լսել քո խոսքերը։ Օգնիր, որ նրանք վերադառնան քո ճիշտ ճանապարհին։ Փրկիր նրանց, Տեր, Հիսուսի անունով։ Ամեն։